Գրիգորյան։ Լավ է, Գրիգորյան։ Ցնորական եմ ես կարծես։ Երևանում երկուսով, հենց առավոտ բալուսով, քշենք մենք երրորդ մասով։ Իսկ թռչունների հետ օքեյ։ Հա, շատ մեծերի չէ, թութակ բան, տես լակոտ թռչուններ, հա։ Դա Բայց դու էլ պիտի ինձ միանաս։ Ողջույն սիրելի ընկերներ, եթերում ավտոկարաոկե հաղորդաշարն է և այսօր մեր բոլորի կողմից սիրված Արսեն Գրիգորյանն է իմ հյուրը։ Այս կյանքում Ոնց։ Ոյ, շփոթել էի։ Խորոդյար ջան, խորոդյար։ Արոն։ Կներես էլի, Արս ջան։ Հաստատ այս է։ Կուլա յարո ջան, ոտքերը տամբի կուլա։ Էս Ասոն է։ Քո ծնունդն է այսօր, թող գան ընկերները, ծանոթները, բոլոր քեզ ասեն happy birthday կամ շնորհավոր, դու փչես բոլոր մոմերը, քո մոմերը այսօր, քո ծնունդն է այսօր, քո ծնունդն է այսօր, թող գան ընկերները, ծանոթները, բոլոր քեզ ասեն happy birthday կամ շնորհավոր, դու փչես բոլոր մոմերը, քո մոմերը այսօր։ Տեսեք, ով է իմ հյուրը, սիրելի ընկերներ, Արսեն Գրիգորյան, իմ կողմից շատ սիրված, մեր բոլորի կողմից շատ սիրված նոր Նոր սանրվածքով։ Սանրվածքով հատուկ քեզ համար, հատուկ ավտոկարաոկեի համար։ Փոխել ես։ Մենակ դու կարայիր այսօր ինձ տնից հանեիր։ Չնայած տունը վերջերս տանը չեմ լինում։ Հիմա ակնոց որ դրել ես, Արս, աչքերդ լավ։ Աչքերս դե մի քիչ նայ, այդ հարբուխի պատճառով էս Հա։ աչը հատկապես։ Աչը թեթև Աչը Թայսոնը, թեթև, հա, Թայսոնը կծած լինի։ Շատ շնորհակալ եմ, որ դու սենց հիվանդ եկել ես, Ես եմ։ Շատ շնորհակալ եմ, որ եկել ես ինձ այսօր վարակելու։ Արս, արի խոսանք երաժշտական աշխարհից։ Օրինակ, դու ունես սիրած երգիչ, ով է քո սիրած երգիչը, թե Հայաստանում կամ ամբողջ աշխարհում, որ սենց իր անունը կտաս հենց առաջինը։ Հայաստանում առաջինը կտամ Լիլիթ Հովհաննիսյանի անունը։ Ու դե մնացած բոլոր ընկերներից էլ այսքան շատ սիրում եմ, բոլորի երգերից էլ ունեմ ընտրված երգեր, որ կարող եմ միացնեմ, երգեմ, Հա, վայելեմ։ սիրում ես, հա։ Հա։ Իսկ միջազգային այսօր առավոտը հակրաս Instagram-ով նենց մի հատ լավ բան էր, ասում է, կողքից թվում է, թե իմ մոտ ամեն ինչ լավ է, բայց ես մեկա կարոտում եմ Michael Jackson-ին։ Ու տենց Հա, ինքը տխուր չկա, սմայլիկ էր, հա։ էլի, Այսինքն ինքը չկա։ Ջեքսոնի անունը հնչեց ամեն դեպքում։ Դե հա, Հա, տենց։ դե հա, դե ուզում եմ, որ այսօր քո այն ամենասիրված երգերը միասին լսենք, երգենք, վայելենք, տժանք, թող բոլոր ամբողջ քաղաքը լսի ու վայելի մեզ հետ միասին։ Սիրո։ Գնանք տժալու։ Գնանք տժալու։ Գնացեք տժալու։ Տես, ցնորվել եմ ես կարծես, չեմ գտնում իմ տեղը ես, դու այլևս իմը չես ու չես գտնի մեկին, որ քեզ սիրի, քեզ շոյի ու համբուրի, իր գրկում քեզ տաքացնի, ինչպես որ ես ցնորվել եմ տես կարծես, չեմ գտնում իմ տեղը ես, դու այլևս իմը չես ու չես գտնի մեկին, որ քեզ սիրի, քեզ շոյի ու համբուրի, իր գրկում քեզ տաքացնի, ինչպես որ ես։ 20 տարվա երգ է։ Բայց լուրջ եմ ասում, չի հնանում մեկ, և երկրորդ, բացի հնանալուց, ինքը այն ժամանակների համար շատ ստացված։ Հա։ Հիմա կարող ես իրան վայելես, որտեվ լրիվ new music-ի բան ունի ինքը, vibe ունի։ Արս, շատ լավ ես երգում հանգիստ պայմաններում, բայց մենք քեզ ուզում ենք մի հատ փոքրիկ սենց դժվարության մեջ գցել ու տեսնենք նույն վիճակում կարող ես սենց լավ երգել այս երգը։ Okay։ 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 Դե փորձենք։ Ինչպես որ ես։ Բրավո! Բայց շատ լավ ստացվեց։ Հա։ Լուրջ եմ ասում, հա։ Ես հիմա ես Չէ, չէ, հա, եթերով կնայենք։ Չէի մտածում, որ կարաս սենց լավ երգես այս սիտուացիայում, էլի։ Արս, հետաքրքիր մի հատ բան են մտածել մեր սցենարիստները, քանի որ դու տարբեր բնագավառներում ես, համ հաղորդավար ես, համ, նու բնագավառ ասած, տարբեր էլեմենտներով ես զբաղված, օրինակ համ երգիչ ես, համ հաղորդավար ես, համ դերասան ես ու ընդհանրապես տարբեր կերպարներում հաճախ ես լինում։ Հիմա մենք կերպարներ ենք ինչ-որ առանձնացրել, որը դու պետքա կոմենտ անես, Ես։ ցանկալի է ծիծաղելի։ Առաջին նկարը։ Ոնց ցույց տամ, որ երևա բոլոր տեղերում։ Ասա։ Ջոն, Կոմենտ արա, ով է ինքը։ Ֆրանսուհի, Ֆրանսուհի չհանձնված, չհանձնված։ Չհանձնված ֆրանսուհի։ Այսինքն կույս։ Դուք էլ կոմենտներում գրեք, բայց չէ, վատ բաներ չգրեք, լավ, լավ, ծիծաղել։ Էս ինչ կարա լինի։ Էս Արիանա Գրանդեն, հա։ Էս Երևի, հա, տատոներից հասկացա։ Խեղճ աղջիկ։ Կյանքում նա ասես չէր կարա լիներ։ Մեկ էլ բան, այն մի հատ մուլտիկ կա, Jurassic Park-ի ֆրանսուհի, օրինակի համար։ Jurassic Park-ի դինոզավր ֆրանսուհի, կարանք ասել։ Հա, Դինոզավր ֆրանսուհի։ Վատ չի, վատ չի հնչում։ Խնդրեմ, Օհո։ ինչ կարող է լինել այս նկարի անունը։ Հիտլերը ինքնասպանությունից 2 րոպե հետո։ Իսկ մահանում է, դառնում է Արսեն ինքը։ Լաբուբու Գրիգորյան։ Լաբուբու Գրիգորյան։ Լաբուբու Գրիգորյան։ Եթե կուզես մեկ այս նկարները քեզ կնվիրենք, տանը կկախես, կուախանաս։ Շնորհակալ եմ։ Լաբուբու։ Հաջորդ նկարը։ Կապտած Արսեն Գրիգորյանը։ Արսեն Գրիգորյանը։ Դռան տակ մնացած։ Դռան տակ մնացած ավատարը։ Բայց բոլոր կերպարները քեզ սազում են, Արս։ Հա։ Կարող է լինել։ Իսկ Ուզում դու հասկանամ, այսինքն այս նկարները, որ արել եք, որ Google search եք արել, առաջին ինձ բերած նկարով որոշել եք։ Էս չենք փոխել ոչ մի բան։ Էս Մնացած անել։ 3 օր անընդմեջ հարսանիք ես անցկացրել ու էս տեսք ունես, էլի խմած մարդիկ։ Հերջ նայ։ Օ, հասկացա։ Մախ Արսեն Արսեն, էս չգիտեմ, քանի էվոլյուցիա պիտի անցնեմ, Օ, բայց էս ինչ հասնեմ է, սրան։ բայց կուզեի սենց լինեի, Արս։ Սրա նստածը կուզեի լինեի։ Որ ոտերը սենց հաշ։ Էս սուշկայից հետո է, էլի, տես ցամաքած չէ։ Օրինակ, բայց սենց Կյանք կուզեիր, թե մտներ մի քիչ մեջը։ թմբլո լինեիր ավելի։ Էսա քո համար գերադասելի թե այն։ Լսի, դե մկանը ամեն դեպքում առողջության նշան է, Հա։ բայց այս աստիճանը դե էսի արդեն պրոֆեսիոնալ ինչ որ Հա, էլի, մոտեցում էսի արդեն մի է, քիչ ավելի Հա։ Սրա էս սենց հանգստացրած է։ Հա, էլի, էսի Որ ուզեին զգացրած է մի կպնեին, քիչ։ բան, տենց, Հա, հա, էլի, նստեին որտեղ գոգիդ։ Այո, այո։ Բազմաժանր, բազմալեզու երգ է, Տուրիստոն, որը առաջարկում եմ միասին երգենք, վայելենք, որովհետև 2025-ին դու մի քանի գործ անեցիր տենց stylish, որոնցից մեկը ինքն է, էլի, չէ՞։ Ահա, Will You Marry Me-ին առաջինն Էդ էլ էր։ կերգենք։ Էդ էլ կերգենք, Հա, շատ բաբա։ լավ։ Մի հատ Չաուբելա արեցի, կլիպ չարեցի, բայց երգը արեցի։ Ա, գիտեմ։ Ռուսլանն էր գրել Էլիմաշի հետ, Will You Marry Me-ն ու Տուրիստոն։ Դե գնանք Բա երգենք։ 26-ին ինչ էր եմ անելու, արի Տուրիստոն Սպասում ենք երգենք։ նոր լավ երգերի, ինչ պիտի անես։ Գնացինք։ Roma canta di notte, pasta e pizza cotte, nuova lingua dotte. Parler la vie de l'amour, écoute juste Aznavour, oh là là oui et bonjour. All we got is just this one life, just this one life, all we got. Let's get lost and found in one night. You are the queen of this life. Musica forte, zona conforte, I am turisto, mani spedisto. Musica forte, zona conforte, I am turisto, mani spendisto. Let's post on Instagram, new look, new place and new glam, right from the Notre Dame. Oh non, merci. Oh non, merci. Ночи в Москве каток, ты мой каприз и мой шок, мой джаз, мой поп, мой рок. Էս մասը գիտես։ Երևանում երկուսով, քեզ առավոտ լուսով։ Կշռենք մենք երրորդ մասով։ Բոմբա, վառավ այս շուրթերից։ Too lonely, too real. Don't hide the joy that you feel. Our love is such a good deal. Ահա, հիմա մենք, Արս, հասնում ենք մեր հաղորդման գործընկեր Գալֆ բենզալացիկան, մի հատ լիցքավորենք մեր հրաշք մեքենան ու շարունակենք մեր ճանապարհը։ Գալֆ, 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 ալա, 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 ալա։ Իմիջիայլոց Գալֆը գործում է 100-ից ավել երկրներում եւ ունի 100 տարվա պատմություն, ու իսկապես ինքը համապատասխանում է այդ բարձր ստանդարտներին։ Այնպես որ քո մեքենայի շարժիչի այդ հուսալի աշխատանքը կարաս վստահես Գալֆին։ Ես ուզում եմ ասել մեքենա չունեմ, բայց իրանց հոտ դոգերը վերջն են։ Շատ ճիշտ ես ասում, նաև ուզում եմ ասել, որ հեսա ըմբոշխնելու ենք այդ հոտ դոգները 24 ժամ, երբ ուզես կարաս գաս ուտես, գիտես չէ, շատ համով է, հա, հեսա կվայելենք, հեսա կվայելենք, արի քեզ նվեր տամ Գալֆի կողմից, սիրելի Արսեն, խնդրեմ, տես, ինչա, իսկական ավտո չունի, հələ որ սենց կտանք։ Այս ինչ լավ է, նայ, կանչել ա հյուր, այս սենց նվերներով ճանապարհ, շնորհքին մարդ, որ ասում են։ Այո, այո, նու մեր գործընկերներն են իմիջիայլոց ավելի շնորհքով, քան ես, ես ով եմ ստեղ, Արսեն ջան։ Ո, Օրը, էս ինչ լավ ֆունկցիա ունի, ես չգիտեի։ Մի րոպե, կապոտ ժամանակ։ Նայ, բացվում է կապոտը։ Չգիտեմ ոնց է, երևի մի քիչ առաջ տալով է։ Հա, ինձ թվում է։ Hey cutie pie, just take my hand. Let's jump into this crazy land. They simply call it married life. I can't believe you'll be my wife. We'll share the weight of bills and dreams. In every struggle or routine. With every heartbeat, can't you feel? This longing love is all so real. If you call my name, call me your one and only. And pick me, pick me, pick me to stay alone. I promise you will never be lonely. Just keep me, keep me, keep me, don't prove me wrong. We'll ride every way with no worry. Say yes, it's the time to hurry. Will you marry me? Ահա, հիմա հերթը մեր ամեն հաղորդմանը մենք ունենք սև արկղ, սիրելի Արսեն, ու ես քեզ հարցեր պետք է տամ, դու գուշակես ինչ է այնտեղ գտնվում։ Լավ։ Եթե ինքը չլիներ, դու չէիր ունենա եւս մի երգ։ Քո երգերը մեկով պակաս կլիներ։ Նոտա։ Ոչ։ Անձ ա, թե երևույթ։ Անձ չի։ Հա։ Դա մի փոքրիկ խումբ է, որը մոտավորապես 40-ին է մոտ։ Փոքրիկ խումբ է, որը 40 ես եմ չենտեղ։ Դու 40 ես։ Չէ, դու չես, Արս, քո փոքր սենց հիբրիդ Արսեն Գրիգորյան։ Դե մի քանի Արսեն Գրիգորյան կա, մի հատ էլ հիբրիդ սենց փոքր Հիբրիդ փոքր։ Փոքր առույտների համար։ Փոքր սեղուսի վրա։ Պահես, Ես միշտ ուզում եի այդպես պուճուր կամիլ ունենայի, Լուրջ է։ հա։ Ես էլ երազում եմ ընձուղտ։ Ընձուղտ։ Հա, երկար վզով, ինքը երկար վզով, բայց պուճուր։ Այդ բլթակի հետ խաղալ։ Բայց քայլի բան, պուճուր Ավստրալիա լինի, ապրի այդտեղ։ Ինչ է ներսում։ 40-ի մոտ դու չես 40-ի մոտ, բայց ես չեմ։ Միկրոֆոն։ Ոչ։ Այնտեղ կա հերթականություն, բայց երբ որ հերթականությունը փոխում ես, գաղափարն էլ է փոխվում։ Տառեր։ Ոչ, առայժմ, բայց շատ մոտ եք։ Մոտ եմ արդեն, չէ՞։ Նա դեռ նա սկիզբ է առել հենց 5-րդ դարում, այո։ Նու։ Ահա։ Ինչ է այնտեղ։ Այբուբեն։ Ավելի կոնկրետ որ երգն է ձերը։ Այ բենարան։ Այո, ընկերներ, տեսեք, այ բենարան, որը նվիրում ենք սիրով քեզ, Արսեն ջան։ Հավես է, չէ՞։ Շատ։ Սիմվոլիկ նվեր, սիմվոլիկ ու էժան ճարվող։ Բայց հաճելի։ Շատ հաճելի, այ բենարան։ Հələ նայեմ ինչ էր փոխվել։ Այսքան այսքան ստեղից պիտի սկսեմ։ Իմիջիալոց սա Մեսրոպ Մաշտոցի ստորագրությամբ է։ Մերսի։ Հենց։ Հա։ Հա, Մեսրոպ Մաշտոցի ստորագրությամբ է։ Այսօր եկել եմ ես, այսօր եկել եմ ես, այսօր եկել եմ ես։ Ձեր ուսուցիչն եմ ես, դասղեկն եմ ես, ասում եմ ձեզ։ Սովորելու ենք մենք հայոց գրերը, հայոց գրերը։ Այսօր մեզ հետ է Մաշտոց ընկերը, Մաշտոց ընկերը։ Ա Բ Գ Դ Ե Զ Է Ը Թ Ժ Ի Լ Խ Ց Կ Հ Ձ Ղ Ջ Մ Ե Ն Շ Կ Չ Ր Պ Ջ Ռ Ս Վ Տ Ր Ց Ու Փ Ք Եվ Օ Ֆ։ Ա Բ Գ Դ Ե Զ Է Ը Թ Ժ Ի Լ Խ Ց Կ Հ Ձ Ղ Ջ Մ Ե Ն Շ Կ Չ Ր Պ Ջ Ռ Ս Վ Տ Ր Ց Ու Փ Ք Եվ Օ Ֆ։ Ստուգում եմ ամենը, ձեր փեշերը, ծնկից վերևը չեղավ։ Yo։ Փոխարենը բացեք տետրերը, գրում ենք իմ կանոնները։ Դասարան մտնել, հագնված, շտկված, դասերը արած, Տերյանը կարդացած, լճակը սովորած, մարդը ափի մեջ անգիր արած։ Ա Բ Գ Դ Ե Զ Է Ը Թ Ժ Ի Լ Խ Ց Կ Հ Ձ Ղ Ջ Մ Ե Ն Շ Կ Չ Ր Պ Ջ Ռ Ս Վ Տ Ր Ց Ու Փ Ք Եվ Օ Ֆ։ Արս, առաջարկում եմ եւս մի հետաքրքիր բան, ու ես հիշում եմ, որ մենք մասնակցում ենք մի նախագծում, որտեղ դու ամեն օր այդ վարժությունները անում էիր, երաժշտական, նոտա պահելը, բացելը, դու լավ ես նոտաներից, տես կարող ես երկար նոտա պահես, օրինակ։ Շատ չէ։ Հա։ Արի փորձենք, ու մեզանից ով կպարտվի, հա, ինքը վերջում կանի այն, ինչ որ ասում է հակառակորդը։ Լավ։ Իսկ եթե ես հաղթեմ, կասեմ, ինչ անի, դու հաղթես, դու կասես։ Հիմա ես կմիացնեմ իմ վայրկյանաչափը։ Հա։ Չէ, ես պարտվեցի։ Ինչքան երկար, այնքան լավ։ Հա։ Էս այդ դեպքերից է։ Հիմա դու պետք է երկար ասես դո, տենեմ ինչքան կծգ, բայց մի վայրկյան պետք է միացնեմ նոր։ Գնաց։ Դո 13 վայրկյան։ Հա։ Հիմա ես փորձեմ։ Վերջում։ Արի։ Գնացինք։ Դո Նեն շնչեցիր։ 9 վայրկյան, որից կեսը ծիծաղաց։ Ինձ թվաց մինչև մայրամուտ պահել ես։ Շատ դժվար բան է, ծիծաղդ գալիս է, քոնը չի գալի։ Հա։ Պիտի ղդիկ տամ երևի քեզ։ Հա։ Okay, դու հաղթեցիր առաջինը։ Ահա։ Գնացինք երկրորդին։ Հա։ Ռե Ռե Շուտ 13 վայրկյանի վրա։ Արշ, 13-ից ավել։ 13-ից ավել չես ձգում։ Պաուլո Կոելյոյին էր, թե 11 վայրկյան։ 11 էր։ Էլ 11 էր, հա։ Չէ, Կոելյոյին հաղթում ես ամեն դեպքում։ Շատ լավ, գնացինք։ Հիմա ես եմ։ Ահա։ Ռե Չէ, լավ, լուրջ։ 19:91, համարյա 20 վայրկյան։ 20 վայրկյան կարամ ռե։ Ես քաղաքի ամենալավ ռե անողն եմ։ Ամեն Հաշիվ եղավ 1-1։ Հիմա վերջինն է։ 1-1։ Մի ենք պահում։ Մի Բայց գոլ թիվ կանգնեց 18-18։ 18-18։ Մի Այո։ Վաու։ Այո, սա ես հաղթեցի Արսեն, եւ ես Բրավո, կասեմ, թե դու ինչ ես անելու այսօր։ Ասա։ Իսկ արանք գոռանք, տենանք ավելի երկար կգոռա։ Հա, Էս ուղակի, ես քեզ Հա, հաղթել եմ հա։ մեկը։ այսօր։ Իրար հետ։ Երկար գրացինք։ Արա, ինչ վատ ենք գոռում։ Չեղավ։ Ոչ։ Գոնե մի բան կյանքում երկար կարենայինք անենք։ Դե ինչ, վերջում ես կասեմ Արսենը ինչ պետք է անի, դա լինելու է երևի թե ավելի շատ sense մի հետաքրքիր հավես բան, որ դու շատ չնեղվես, չտաս մի բանով գլխիս։ Հա։ Ինչ որ համարձակ մի բան կփորձենք Համարձակ մի անել։ բան, Հա։ անենք։ Արս, մեր հաղորդումը ունի լիքը անակնկալներ մեր հյուրերի համար, հատկապես քո նման լավ հյուրերի համար։ Ուրեմն Kia Armenia ընկերության կողմից մենք ունենք մի հրաշալի Ահա, նվեր քեզ։ Հաճելի։ Այո։ Դեպս շատ լավ մեքենա է։ Հա, շատ, շատ հարմար, sense Հարմար մեծ։ տես ինչ ենք համար պատրաստել։ Սա նվեր քարտ է, այստեղ դու ունես 1 միլիոն դրամ։ Վաու։ Ու իսկապես ունես, քո անունն էլ հենա գրած է Արսեն Գրիգորյան, չտաս ոչ մի ուրիշ Արսեն Գրիգորյանի։ Երբ որ կորոշես մեքենա գնել քեզ համար Kia-ից, Այո։ այս 1 միլիոնը կարող ես օգտագործել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, սա Շատ հաճելի է, սա շատ նույնպես- մերսի։ այստեղ էլ հավես նոթատետր եւ այլն հավես բաներ են տալիս քեզ։ Նվերը լավ է, որ միլիոնից է սկսվում։ Միլիոննոց նվեր, էլի դու դրան ես արժանի մինիմում։ Սիրելի հեռուստադիտող, Kia-ն ձեզ համար նույնպես ունի անակնկալ։ Գնիր Kia մեքենա մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը եւ ստացիր 200,000 դրամի ճանապարհորդական վաուչեր, որը կարող ես օգտագործել Շարժա կամ Աբու Դաբի թռիչքի համար։ Kia Armenia։ Նոր գնումներ, նոր ճանապարհորդություն, նոր կյանք։ Արս, մենք ունենք նաև մի էջ, որը կոչվում է Նոստալժի։ Այո։ Օրինակ դու մեր 2000-ականներից, 90-ականներից ինչ երգ կա, որ սենց ասում են, մտքիդ է դա գալիս։ Օրինակ հիմա ինչ եկավ։ Հիմա Հա, դե այդ թվերից հա։ Հենց հիմա մենք էլ առաջինը քանի որ որ մտքիդ եկավ։ ճանապարհին ենք։ Հա, Հա։ ճանապարհին ենք։ Ճանապարհին ենք։ Ահա, Այսօր Ջեքսոնից էլ խոսացի։ ահա։ Դե Դե մենակ մարդը երբեք ճամփա չի գնա։ Top 10 of Rabis։ Top 10 of Rabis, Հո, ինչ բոմբ։ ասի։ Մենակ մարդը երբեք ճամփա չի գնա։ Ինչքան էլ կարճ լինի, երկար կթվա։ Man, man, power. Wow. Այս է Michael Jackson, love is not sweet։ Ես ցավերի չեմ իմանա։ Բոմբ գործ է։ Հազար միլիոն ունենա։ Մահս եկավ, Թողնեմ կերթա։ Շատ ուժեղ գործ է։ Այստեղ ոնց է խզարում Զադոյանը։ Զադոյանը, նայ։ Չես կարա կրկնօրինակ։ Չես կարա, հա, չէ։ Just go down into the river and the making old stepping on the down, down, stepping. Զադոյան։ Բրավո! Բրավո այս պրոյեկտը անողներին։ Միշա Աղախանյան, Զադոյան։ Արս, ես գիտեմ, որ դու շատ ես ճանապարհորդում, տարվա մեջ բազմիցս տեսել եմ վիդեոներով, թե ինչ լավ տեղեր ես դու լինում, ու մեր Արցախ բանկի կողմից, մեր հաղորդման գործընկերոջ կողմից տալիս եմ քեզ Mastercard Travel World Card-ը, որը քո ընկերը կլինի քո ամբողջ ճանապարհությունների ընթացքում, սենց պահի, որ ոչ մեկ չտնա քարտից հետ, Քարտից որտեղ թվերը։ Անձնական տվյալները չարժի ոչ մեկին Շատ փոխանցել։ շնորհակալ եմ Արցախ բանկին, քեզ, այս լավ նվերի համար, մի բան, որ ինձ շատ իսկապես պետք է։ Այո, վայելի։ Սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք ցանկանում եք ճանապարհորդել կամ պարզապես լինում եք տարբեր երկրներում, մեր հաղորդման գործընկեր Արցախ բանկը ունի նոր պրեմիում դասի Mastercard Travel World Card-ը, որը ձեզ կտա լայն հնարավորություններ։ Առաջինը լաունջքի ծրագիրը, որով դուք եւ ձեր հյուրերը կարող եք տարվա մեջ մինչեւ 6 անգամ անվճար օգտվել աշխարհի 1500-ից ավելի օդանավակայանների բարձրակարգ բիզնես սրահներից։ Երկրորդը Mastercard Concierge ծառայությունը։ Ամեն օր, օրը 24 ժամ քո անձնական օգնականն է աշխարհի բոլոր կետերում։ Երրորդը fast track ծառայություն է, այսինքն մուտք առանց հերթերի մինչև 6 անգամ անվճար թե քո, թե քո ուղեկիցների համար։ Երրորդը fast track ծառայությունն է, այսինքն մուտք առանց հերթերի մինչև 6 անգամ անվճար թե քո, թե քո ուղեկիցների համար։ Ու չորրորդը global data roaming-ն է, տարեկան 1 գիգաբայթ անվճար ինտերնետ աշխարհի 200-ից ավել երկրներում և 15% զեղչ roaming-ի ընթացքում։ Դե ինչ, աշխարհը քեզ է սպասում։ Ամենահամարձակ բանը, որ դու արել ես, կհիշես։ Ամեն օր ապրելու որոշում։ Դե շատ խորը գրքային պատասխան է։ Իսկ օրինակ, Դե չգիտեմ, ինչ-որ մի հատ համարձակությունը էքստրեմալ բաներ հա, եմ արել։ Էքստրեմալ, ինչ ես օրինակ արել, Էքստրեմալ։ Ուղղաթիռից թռել ես։ Թռել եմ բանից, rope jumping ա կոչվում, որ ոտքից, այսինքն, ոտքից չէ, որ ստեղից սենց կորսետով կապում են ու դու թռնում ես։ Բայց այդ վերջի վայրկյանին, որ կանգնած էի, Կար պահ, որ ուզում էր հետ կանգնել այդ Հա, ամենից։ Հա, իհարկե։ Բայց ինչ ես դի, բայց ամաչեցիր, որ տիպ այդքան արել ենք, հիմա չթռնեմ։ Չէ, նկարահանում էր ուղղակի, չէի կարող ոչինչ անել։ Ընկերներ, մենք գիտեք ուր հասանք, հասանք թե ես ինչ եմ առաջարկում անի Արսենը։ Արսեն, ես քեզ ինչ առաջարկել եմ, հիմա կտեսնեն մարդիկ։ Դա Բայց դու էլ պիտի ինձ միանաս։ Ճիշտն ասած, ես Ախպար պես։ Լավ։ Ոչ ուրիշ մարդ է։ Մենք Ախպար պես կյանք։ Երգենք Կամիլի ու Լիլիթ Հովհաննիսյանի երգը։ Լավ, ես էլ եմ դնում։ Համարձակությունը։ Լավ, գնացինք, ես էլ եմ անում։ Գնացինք։ Արս, մերսի ես գեղեցիկ տեսարանի համար։ Вообще-то դու էիր պարտվել, բայց ես խիմիացա։ Բայց որովհետև դու լավ ընկեր ես։ Այո, այո, մենք լուսավոր մարդիկ ենք այս մռայլ եղանակին։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև լիլ։ Ուրիշների հետ է նա փնտրում, այ, ուրիշների սերն Նա ուշ գիշերին է տուն գալիս ու իրեններ էլ է նա խնդրում։ Ռոմանտիկ անտանելի են, անտանելի են, անտանելի համար են ու կոպիտ ու նրանց դեմքին չկա ժպիտ։ Նա քեզ լքել է այսօր ընկերը, դու չգիտես, չգիտես կոնքերը, տարվեր ու արվար վեր կոնքերը, ու նրան էլ միցին։ Նա քեզ լքել են բոլոր հույսերը, տարվեր ու արվար ու վեր ուսերը, միթե չգիտես, չգիտես որ սարը, պատկը դա մեկ ուրիշին։ Դե նրան էլ մի հիշի։ Կամիլ, այ, քեզ լքել է այսօր ընկերը, դու չգիտես, չգիտես կոնքերը, տարվեր ու արվար վեր կոնքերը։ Չեմ կարող։ Էշ, Կամիլ, էշ։ Մի րոպե։ Դրանք կպրծնենք հաղորդումը։ Այ, բացի։ Չի լինում։ Չի լինում։ Ես կոչն Այ, ես ինչ եմ ասել։ Արա, վախ, արա։ Այ, մի հատ ուժի դրը բաղամացը։ Ինտերնովակին զրահարասը։ Ուղարկի նրա Կամիլ, ուղարկի նրա Նրա մեջի սավը տեսնում են սպիտակ, նրա ծուռը աչքին թվում է շիտակ, նրա սպասների մեջ ապտակ, oh my God, oh my God! Քեզ լքել են բոլոր հույսերը, տարվեր ու վարվար ու այդ ուսերը, միթե չգիտես, չգիտես որ սերս, պետք է գա մեկ ուրիշի։ Դա նրան էլ մի Այս է պիտի հանես։ Եյ! Եթերում էր ավտոկարաօկե։